وسترسل آشخاره آشخاره های کرا یرکی را پتتفومه کاماکا دیمه آنون این آدم سمیتا داوید ریکاردونا مارکسنا ایسی اینم بلورنن این مارتی که این سخیلاتی خوشک ناسلن ایس که هایی چل ایلی های لابتون دسا گیتنرین کنه چل میر آغام بکیانا آبلا ایلی هیمه ایلکان ایلی ایت بلور مارتی که ایرینز اوه ایرلین می بانن یکسل ور بیسی منکل ایت ایرواز اوهیز اوکود کارین ور میری اوه ایغنل ایروی میر هران دیستیخ سالتن ایرین اوه ایروزکی سا آراچا چل نا میچاوارین حقا درویل ایت آمینیون ستیخ سل حقا دروچونی چنواز اشتل ոսկիա գյուղացիները իրոք այդպիսին են այդպիսին ամեն ինչով հետաքրքրվում են գյուղացիները գյուղը երբեք այն չի ինչ որ ցուցադրում էին մեր հին ֆիլմերում եւ առհասարակ կիսա բանա ստեղծելա կարա համի մի լավ բանա ստեղծություն ասի այդ ժողովուրդը լսի Չփնավել մեր Լևոնի արտավորտին Օսաննանի միա ճակնե թաբաթապի ժանագործի Սարբուլաղի ու պատնունը կյակյա ցածը թեմոս բրեց անտեր արչը քուրտիկոնը գոմի տակին տեսնեմ արչը ոչ շալակին վազեցի ընկա աղակը վրա բերիմ մահակը շուր եկավ անտեր լույս բրնեց ու իմ ձայնը ոս աղակեց կարմիր շներս վրա հասան ու ինձ արչի տակին տեսան արդեն ընկերենք մեր չաթախը վրա հասավ կարմիր կանախը արչին անտեր կծոտեց կյանքս վտակից ազատեց ու ատարը գա խեղ բրթոտը թոլորը զույգ քոթոթը ու պատնում է նա իր ճակյացածը շտապ-շտապ գրի արա նրա իր ձերը ես գրեցի թաբաթապրելը դիմացի սարլայ թաբաթապը քանդակեցի աշնանը հոյուրի սարի ցած էի չունում զմրան մի օրը տարի է թվում իր թաբաթապի սիրահար հմի ղորմածիկա դուք ծերությունն եք քայլում դուք դիմեցիք զարգակարա արքային ջահել հովի գարարա շահերին եւ շահերը նեկար մեկ գրեց յուրաքանչյուր հովի միտքը իրեն յաթաղում թողեց այ կյանքը հովի հա հովի կյանքը մենք ենք մեր սայր չանշանակը նշանակը մա մենք ենք մեր սայր ինչ կուզենանք ենել կանենք կուզենանք ոչ խարկի մորթեն նեղություն Հենց ես մի բառ եմ ասում մելոն կապանք, նո։ Մենք ենք մեր սայր նշանակում, մենք ենք մեր տունը, մենք ենք մեր հայրենիքը եւ մենք ենք որ կանք։ Մենք ենք։ Եվ մեզանից օտարվող չպետք է լինի եւ օտարը պետքա չներխուժի։ Մեր միության մեջ, մեր հանրապետության մեջ, մեր ընտանիքի մեջ։ Սա մերն է, նա։ Սա մերն է։ Հանրային հոտեր, հովիվ կար, վարչատրություն կար, աշխատանք կար, կթոր կար, հնձվոր կար, հմի անհատությունը, ով կարմա պահի, ովը չի կարեմ, իրանց քեֆրա։ Իրանց հարցը կարգավորել են, ուրիշը միջամտել է, ցրտնեղած ասել են, մենք ենք մեր սարն, ինչ կուզենք ենել կանենք։ Կարելի ապրանքը շատ պահել, բաների զավոտ սարքել, կամ էլ մեր ապրանքը ծախենք մի ուրիշ վաճառի հետ պայմանանալ։ Կարելի է դենց անել, շատ ասնել, որ Արնողը գալիս է գինդենը խափան տանամ։ Իսկ մի կետ կլնի, մենք էլ կարենանք տանանք այդ կետը, Պաստայանի ծախենք։ Միուրը։ Կարծում եք իբրես ճիշտ է, ոչխարն էսպես քաղաք քշելը։ Նախ մենք ոչխար ծախող չենք, պետությունն է ոչխար առնող։ Մենք ոչխար պահող ենք։ Մենք չպիտի գնանք իր դուրը, թե ոչխար չես առնի, ինքը պիտի գա մեր դուրը, թե Ոչխար չունես մեզ տալու։ Երկրորդ, մեր դուրը պիտի գա 100 բեռնատար մեքենայով։ Ոչխարները լցնի մեքենաներն ու կես ժամում սպանդանոց հասցնի։ Տեր հրանտի գրվածքը, որպես մենք ենք մեր սարերը, ինչ կուզենանք կանենք, նույնն էլ խեցերի տակին եկանք ու ուզեցանք դենց էլ արինք։ Դե մենք ենք մեր սարերը, դա մեր յուղը եղածնա։ Մեր հիշողությունին մենք մեր սարերով ենք հիշում, մեր եղածով ենք հիշում, մեր անցածով ենք հիշում։ Մեր սարերն ամենք ինչ կուզենանք կանենք, հովի մարդիկ ենք, մեզով դի պատժիլ, ով դի մեզ նեղացնի։ Բանաձև է դա։ Եվ կարծեմ, թե այնքան տարողունակ, որ մեկ ֆիլմի վրա չէր ավարտվում դա։ Մի մեծ իրականության վրա է տարածվում նաև։
մեր սարերի օրենքը մենք գիտենք։ Դուք մեր օրենքների մեջ մի մտեք, ձեր օրենքները մի բերեք մեզ պարտադրեք։ Մենք մեր սարի տերն ենք ելել։ Մենք ենք ելել խազերին, ուրիշ տեր չելել։ Դրա համար էլ անվանել են, դե իմ գաղափարովն եմ ասում, թե ուրիշը ոնց է պատկերացնում չգիտեմ։ Շատ լավ բերնակի, ինչ ասեմ, ընտիր, են էլ ընտիր ձևի։ Որ մենք ենք ու մեր սարերը իրանց նախնինների նման հաշտ ու խաղալ են լավն էլի, ոչ թե ձևի, ես ձևի էլի։ Մի ես որ շատ տեղեր գնում եմ, հանկարծ հարցնում են, որ դեղաց ես ասում եմ, մենք ենք մեր սարերից են տրից, դե շատերը գիտեն ոչ Անի Զորնա։ Մենք ենք մեր սարերից եմ, եթե լրացուցիչ ուզում եք Անի Զորցի եմ, հրանտի գյուղացին եմ և այլ և այլ։ Հանճարեղ վերնագիր է, որտեղ կանք մենք մեր թերություններով, մեր առավելություններով, որտեղ կա անսպար սեր հայրենիքի հանդեպ, հայրենիքում ապրող, աշխատող, տարապող, տանջվող և նաև իրա շատ սիրող մարդկանց, միջև կա տղամարդկային հարաբերություններ, կա տղամարդ ընկերություն այդ հարաբերությունը և հիմքում իվերջո սերն է։ Անսպար սերը միմյանց հանդեպ և հայրենիքի հանդեպ և նաև պատասխանատվություն քո ամեն օրվա կատարված աշխատանքի և ապրած օրվա հանդեպ։ Ինքը նաև գրեց հովիվների հանրապետություն, որ այս մարդիկ իրենց կենցաղով, իրենց բարքով, իրենց ամեն ինչով արդեն առանձնացած են, առանձին միավոր են, մի տեսակ ուշադրությունից ամեն ինչից դուրս էր այս մարդկանց կյանքը, և այդ կա և վիրավորանք այդ բանում տեքստի մեջ, կա վիրավորանք, որ իրենք տեքստից դուրս են, կա նաև այն, որ մեր գործը մենք լավ գիտենք, դուք մեր գործին մի խառնվեք։ Անի Զորից ոչ մի մարդ չի գնացել խոպան, այն ուժեղ վաղտերը, որ խոպան էին տանում Ղազախստան և այլ և այլ։ Հմի ջահելնի բանակից գալիս են փախչը, մինչև Կուրիլյան կղզնին անցյալ տարի Անի Զորցի չորս տղա գնացել աշխատել, որ գա ապրի։ Մեր գյուղից մոտորապես մի 50 տղա դրսերն են, երբ տակը մնացածը 50 չկան։ Անդեր սարերա դարել համի, տերուտրական չկա։ Երկելուց լավ չեմ, բայց այդ հոբոյի կտորը, որ սարնի վեր բարձանում են, են կոմպիտասեն այդ մեղդին ինձ հետ կա։ Սա կոմպիտաս է, ժողորդական երկ է, իվերջով։ Ձայնագրող երեկա երիտասարդին եկան, ասի մեղվի ձայնը պատի ձայնագրենք, ասի որ քշերով արտնացնեն մարդնանալու եք, թե անպայման, չորսին պատի արտնանային, վեցին արտնացան, են ժամանակ մեղվի ձայնը չես կարած ձայնագրել, թրջունին ավելի շատականք մեղվին, այդ օրը չեղավ։ Это был где-то 5 часов. Я неожиданно наткнулся действительно на этот гул. Это был какой-то большой куст,
И, значит, было, был именно гул. Этот куст гудел. Мне было не очень понятно, от чего это, что это. Но потом я, значит, как приблизился, я увидел действительно пчел на них. И я, значит, решил, что ну нет, я запишу обязательно качественно, и, в общем, все хорошо. Эксиора, а с ним вот шарит зайня под изайна гренка, вот на зайне. И на айендех так, как харам бухчутям, хохчика. Это кайлман, и уже зайна зайна гренка. Մեր գյուղի բնակիչ Բախշեր Ռևազյանն Ռեհանանում ավակի փոխարեն իհարկե ու հետաքրքիր բան է պահեր կար այդ ժամանակ երբ որ բանը ավակը քարը գցում արը ու Բախշին գորում է կանչում արը հե դրանից հետո միշտ հայհոյում էր այդ ոչխարներին էլի որովհետև երևի անասնապահի բնավորությունն է այդ մանավանդ չէ բանինը Հենրիկ Մալյանը ասում էր հայրիկ Արեն ասա բայց այն հետևի հայհոյանքը միտու դրա կարիք չկա ասма չէ տղա ջան տես ինչ եմ ասամ Ռեհեն առանց հայհոյանքի չի լեմ Բա բլուցը բայեզները բաշխտան ինչի համար կգողանան ի Բարևազի ոչխանները ո՞նց են գողած Հրեվազի ոչխանները ես մորթել եմ, կերել ենք, փողը տվել ենք, գնացել ենք։ Մի քիչ դժգոհ է գնացել, բայց եթե ասեմ իմ կացին արժի 1 կիլո ոսկի, դու կհավատաս։ Սառնի վեր բարձացող Սոսակյանն ու Մեր Մկրտչյանը երկուսը տանում են մի գերան։ Ու երբ որ այդ երկուսը խոսում են, իրանք հեռանում են, բայց խոսքը առաջին պլանում է, էկրանի առաջին պլանում է։ Եվ արանքում լռություններ կան։ Շատ գեղեցիկ լրություններով է կայանում այդ երկուսի զրույց խոսքը։ Իշխան, քանի երեխա ունես։ 4 երեխա։ Մեծս քաղաքում թղթակից է։ Գրում մրում է Թովեստանում։ Ես պետությունն էլ շատ է անտնտես։ Ում ասես փողը տալիս։ Իշխան, Բա ո՞նց ենք անելու։ Ինչը։ Չգիտեմ։ Դե պետ է տանում ենք էլի։ Տեսնեմ, որ Հայրյանը քրտինքը ճակատին, իմ ոճով մենք ենք մեր սայր կարկատում են։ Այդպես պաղեցի և ես կանգնած ինքը նստած, երևի թե շատ դար և շատ թարս նայեցի, թղթերը ինքը համարեն որ կերավ։ Ասա որ ես գործ չունեմ, այդ իրենք են ուզում, քո գործն է, դու ես նորից կարկատաններով զբաղվում։ Միտքը վերցրի եւ գնացի գյուղ 15 օրվա ընթացքում արեցի այն, ինչ որ ձեզ այսօր եթե այդ ֆիլմը սիրում եք, այդ ինքնադատաստանը, այսինքն դատը իրենք իրենց մեջ պիտի անեն։ Դատական process-ը կատարվել է այս տարածքում, այստեղ կրակն է եղել։ Այս ժամանակ կրակի շուրջը հավաքված եւ այս քարը, այս տեղը հենց համարվում է դատական քար, արդարադատության քար, որտեղ որ Խորեն Աբրամյանը իր այն զնամինիտի խոսք է ասում, որ դատարան որոշում է գնդակահարություն։ Ու նենց է, որ երևի թե միջև էտ էլ ու դրանից հետո ավելի շատ այդ կինոն այնքան ավոքուտվել, որ մեր ամեն գյուղի մի բնակիչ իր կյանքի ընթացքում տարավ մեջ գոնե մի անգամ բարձրանում աստեղ ու այս քարի նստում ու ինքն իր մեջ խորանում է, ինքը արդյոք ճիշտ է ապրում, թե չէ, կամ ճիշտ արել, թե չէ, ամենայն դեպս այս քարը հաշվում ենք արդարադատության քար։ Մտածիր և պատասխանիր մտածված։ Իշխանը մտածում է։ Մի խանգարիր։ Ես ընտեղն այս ենքարնա, որտեղ որ Խորեն Աբրահամյանը նստած էր ու նայում էր գյուղին, իր գյուղին էր նայում եւ ստեղից վերակենում ասում է թե հիմա էլ ես եմ դատելու, բնական է գալիս է մոտենում է, ստեղ նստում է ու դատը սկսում է։ Ես եմ դատում։
Վերկաց։ Ես եմ դատում։ Մի օր էլ մի Սև Օլգա մեր դրանը կանգնեց, երիտասարդ գրողի դրանը Սև Օլգա է կանգնում, ամբողջ հարևանության նախանձախանդը շարժելով, նախարարի Սև մեքենան անձնական սպասարկման մեքենան կանգնում է, որ շուտ հասիր կինո ստուդիա, ֆիլմը հանձնում ենք Կենտկոմ։ Ֆիլմի հանձնումը Երևանում նորից շատ ծանր եղավ, արդեն համոզված էին, որ որոշ մարդիկ շահագրգիրեին այդ ֆիլմը հանձնումը այսպես տապալել, թույլ չտալ էկրան, և կային այդ մարդիկ իրենց անուններով, ազգանուններով, ինձ համար տհաճ է դրանց հիշել, բայց պիտի հիշեմ Հայրյանի անունը, ով գտավ միջոցը։ Կենտկոմ կար մի ագրեսիվ, իդեոլոգ, օրթոդոքս ուղղափար, Հայրյանը ընտրել էր ֆիլմը Կենտկոմին ներկայացնելու այն պահը, երբ այդ մարդը Հայաստանում չէր, նրա բացակայությամբ ֆիլմը հանձնելու էր Կենտկոմին։ Ահա, ետ նայեցի, տեսնեմ, այդ մարդը չկա, ուրեմն ասի Ապրի Հայրյանը, որ այդ մարդը չկա, մյուսներին է ցույց տալու, ֆիլմը լուր լռությամբ նայեցին, ոչ մի ձեն չկա, միայն ես ինչ է, այդ ապարատի խշշոցը այդ լռության մեջ, շարքի է ես, ով նայելով եկա, տեսնեմ մի հարազատ դեմք կա, Անտոն Քոչինյանը։ Եվ Քոչինյանը լինելով ինքն էլ այս բաներին ծանոթ, թեման, ամեն ինչ բան, ամբողջ ընթացքում հիացած է դիտել ֆիլմը և հուզված, և անկեղծ շնորհավորել, և ասել է հրաշալի ֆիլմ է։ Շուր եկա, ասի, եթե վատ է, թող ես վատ զգամ, դուք ինչ եք վատ զգում։ Բոլորը լռեցին, թերևս մեկն ու մեկը այսպես բկահաս տվեց, հա, թերևս որևէ մեկը, թերևս հետ մեկն էլ հինց ինքը պիտի լիներ, ինքը ասա, չէ, վատ չի, բայց տեսարանները կարծես թե եթե լորի նկարեիք, մանավանդ եթե Ահնիձոր ձեր գյուղում նկարեիք, պիտի որ ավելի հաջող լինեին։ Ես էլ ասի, Անտոն Երևանդովիչ, ուզում էին հենց այդպես էլ անեն, որ ձեզ դուր գա, բայց որ ծանր տեխնիկան չբարձրացավ, ճանապարհները թույլ չտվեցին, որ բարձրանա, դրա համար նկարեցինք ուրիշ տեղ։ Ինքն էլ ասավ, ճանապարհները շինեցի ես, Թումանյանի, Հոբելյանի առիթով, Հարամյակի առիթով ինքը ճանապարհները շինել էր։ Ահա դուրս եկա, որ ես կինո եմ շինում, ինքն էլ ճանապարհներն է շինում, և ահա առաջանում է շատ լավ ֆիլմերի և շատ լավ ճանապարհների Հայաստան աշխարը։ Դրանից հետո ոչ մեկը արդեն չհամարձակվեց ասել, որ կարելի է երկրորդ խոսք լինի, նրա խոսքը եղավ կտրուկ, վերջնական վերաբերմունքը, և ֆիլմը այդպես հանձնում, այդպես եղավ, թե չէ լավ գրել էին ամեն մեկը իր ելույթը և պատրաստվում էին ջարդելու։ Ֆիլմը ընդունված համարվեց, տեսնեմ Հայրյանս, Հայրյանիս հասակը դարձյալ տեղը եկավ, Հենրիկիս գույները տեղը եկան, և ահա ֆիլմը ահա ընդունվեց։ Զարմանում եմ, որ այդ թվականներին կարողացավ այդ ֆիլմը էլի ստեղծվել, որտեղ ի վերջո կարող էին հանգիստ մերժել միլիցիոներ, իշխանության ներկայացուցիչ, սովորականչոր, իսկապես գողություն, դա հրաշք էր, որ կատարվեց, և փառք Աստծո, որ այդպես եղավ։ Հայրանն էր այդ ժամանակ նախագահ այստեղ կինոկոմիտեի, ես ինքը և Հենրիկը գնացինք Մոսկվա հանձնելու կինոն, ճանապարհին Հայրան ասեց իմ կողքին նստի, ուղղենք որոշ բաներ, և կողքին նստած Հրանտի տեքստը փոխում էինք, որպեսզի թարգմանեմ, մեզ ոնց ասեմ, սովետին դեմ բան չլինի էլի, օրինակ դե ասում ես մեր պետությունն էլ շատ է անտնտես, չէ, Սերան Տարիսյանը, մենք փոխեցինք, որ մեր պետությունն էլ շատ է շրայլ, սրան էս կար է տարիս, դրան է կար, ոչին շեդր է են արսը գասուդարսը։ Այդպես գնացինք, հանձնեցինք, ընդունեցին, շատ լավ, բայց երբ որ ռուսերեն իրենք թարգմանեցին, այդ նախագահ ասել էր, «Всех надо под суд отдать за антисоветчину, не жалея и актеров». Առաջի կարգ չտվեցին այդ ֆիլմին, որպեսզի միութենական էկրան չբարձրանա, որտեղ դա շատ խոսում ֆիլմ էր, և Հայաստանից դուրս չի եկել, բայց հետո երբ որ արդեն
դուրս եկավ ֆիլմը, արդեն այն ժամանակ ինքը արդեն մրցանակ բերեց։ Շատ տարօրինակ պատմություն է Սանրեմոյի պատմությունը, որ այդպես էլ ինքը չգնաց, չստացվեց, բայց իմացանք, որ ֆիլմը, այսինքն հայտնի դարձավ, որ ֆիլմը առաջին մրցանակ է ստացել Սանրեմոյի փառատոնում, շատ ուրախալի էր, ինքը շատ ուրախացել էր, որ ֆիլմը հասկացել են եւ գնահատել են նաեւ դրսում, որը կարծես հայկական նյութ է, հայկական կերպարներ են, չոր ոչխարներ, չգիտեմ, միլիցիոներ եւ այլն, բայց դա մեծ հաղթանակ էր նաեւ այդ թվականներին հայկական կինոյի համար։ Բրոնզը մի օր հայտնվեց մի գիշեր, խմած եկավ, հայտնվեց մեր տանը, ասավ հրան այդ մեծ ֆիլմը, ասեմ ինչի, ասում է Ժակ Շիրակը բերանը բացառած ծիծաղում էր, ասում է հատկապես խրխնջած, երբ լսեց, որ աշխարհի ամենակարևոր երկիրը որն է, ասում եմ մենք ենք ու ամերիկան, չէ, ասում է, չէ, Ավստրիան։ Եվ մեկ էլ այդ գյուղացին ասում է, որ այդ խեշքենեդոն խիստ սպանեցին, ասում է, ապշել էր, ասում է, այս ով ա գրել, բան հետո ասում է, դե հայի բախտ ուներ, ասում է, այդտեղ արդեն ուշագնաց եղավ ինքը ծիծաղելով։ Կինոն, երբ առաջին անգամ ցուցադրվում մեր Իջևանի շրջկենտրոնում, մեր գյուղից մի 20 հոգի են տարել, որպես մեր գյուղի նկարահանված կինո։ Այ մարդ գնացինք, տեսան, այդ ինչ ժողովուրդ, ամբողջ Իջևանի շրջանի 20,000-անոտ ժողովուրդը թափվել էր ընդեղ, բոլորն էլ ուզում էին մասնակցեն։ Ներքին գործերի բաժինին դուրս արել, պահակային ծառայություն, բոլորն էլ եկան, չկարողացան ժողովուրդին զսպել, բոլորն էլ շահագրգռված էին, որպեսզի այդ կինոն տեսնեն։ Այս կինոն ոնց է գյուղի հոգուս դուրս գալիս լի, այդ լրի գյուղացիները պատկանող, գյուղացիները սրտի մոտի կինո էր, բոլորը սրտաբատ ընդունում էին։ Ներքին զգացողությունը հանդիսատեսի, այդ էր, որ ճշմարտություն է, ճշմարտություն է, ասածը անհրաժեշտ է, ասածը խոսք է, ասածը միջամտություն է, ասածը պահանջ է, ասածը ուղղություն է, որ պետք է այսպես գնա։ Կան ֆիլմեր, մեկ, երկու, երեք, ոչ ավել կամ չորս ամնաշատը, որոնք ինձ համար եղել են էտապային ֆիլմեր։ Մի քիչ մեր սարերը ես շատ բարձ եմ գնահատում։ Մեր ֆիլմը դառնում նա ոսկի ֆոնդի մեջ կմատնի հետագայում։ Հիմի ասեն 40 տարի է, 40 տարում անունը չի խամրել։ 40 տարի հետո հա պտի մնա։